Գարնանային անձրևները չեն խանգարի վայելել տաք եղանակը։ Ապրիլի 18-ին մարզերից գալի մասում հիմնականում ցերեկային ժամերին կարճատև անձրև և ամպրոպ է սպասվում։ Քամին հարավարևմտյան է, առանձին վայրերում հնարավոր է ուժգնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը շարունակում է բարձրանալ օրական 2-ից 3 նիշ։ Ծանոթանանք ապրիլի 18-ին մարզերում սպասվող ջերմաստիճանին և այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 3-ից 8, ցերեկային ժամերին 13-ից 18 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը տաք է դարձյալ 3-ից 8, ցերեկային ժամերին 13-ից 18 աստիճան։ Կոտայքի նախալեռներում գիշերը 9-ից 11, ցերեկը 21-ից 24 աստիճան։ Գեղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 3-ից 8, ցերեկը 13-ից 18 աստիճան։ Լոռիում գիշերը կգրանցվի 2-ից 7, ցերեկային ժամերին 18-ից 21 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերային ժամերին 7-ից 11, ցերեկը 20-ից 25 աստիճան։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկային ժամերին 13-ից 18. Արագածոտնի նախալեռներում գիշերը 10-ից 12, ցերեկային ժամերին 25-ից 27 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 11-ից 13, ցերեկը 26-ից 28 աստիճան։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է 11-ից 13 աստիճան, ցերեկային ժամերին 26-ից 28. Վայոցյորի լեռներում գիշերը 3-ից 8, ցերեկային ժամերին 13-ից 18. Վայոցյորի նախալեռներում գիշերը 11-ից 13, ցերեկային ժամերին 26-ից 28 աստիճան։ Սյունիքի հովիտներում գիշերը 10-ից 14, ցերեկը 26-ից 31 աստիճան։ Սյունիքի նախալեռներում գիշերային ժամերին սպասվում է 3-ից 8, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Արցախում արևային եղանակ է սպասվում, գիշերը կլինի 11-ից 14, ցերեկային ժամերին 25-ից 30 աստիճան տաքություն։ Արևածագ Ստեփանակերտում ապրիլի 18-ին կդիտվի 6-12, մայրամուտը 19-ից 34 րոպեին, ցերեկվա տևողությունը 13 ժամ 22 րոպե։ Մայրաքաղաքում երեկոյան ժամերին հնարավոր է անձրև տեղագիշերը սպասվում է 11-ից 13, ցերեկային ժամերին 25-ից 27 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում ապրիլի 18-ին կդիտվի 6-20, մայրամուտը 19-43 րոպեին, ցերեկվա տևողությունը 13 ժամ 23 րոպե։ Այժմ եղանակային անոմալիաների մասին։ Այս շաբաթ նորմայից բարձր ջերմային ֆոն գրանցվեց Մոսկվայում, հասնելով մինչև 21 աստիճանի։ Հունիսի համար նման ջերմաստիճանը նորմալ է, իսկ գարնան կեսին անսպասելի և հաճելի։ Ցավոք այն երկար չի տևի, շաբաթվա ավարտին ապրիլյան անձրևներն ու քամիները կվերադառնան։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ հաճելի հանգիստ։